Մեկ տարի առաջ հունվարի 21-ին Արցախի թեմի առաջնորդ նշանակվեց Վրդանես Եպիսկոպոս Աբրահամյանը։ Զրբազանի պաշտոնավարման 1 տարին Արցախի թեմի հոգևոր տարածքների եւ մարդկային կորուստների հետ պատերազմյան առաջին տարին էր։ Վրդանես Սրբազյանը Արցախում էր 2020 թվականի պատերազմի ընթացքում, հետո փոխարինեց հիվանդացած Պարքև Սրբազյանին, որ Արցախի թեմի առաջին առաջնորդն էր կազմավորումից ի վեր։ Այն զինատեսակներին, որ զինվորն ու սպան են տիրապետում, մենք չենք տիրապետում, բայց այն հոգևոր ներդաշնակությունը և այն հոգևոր ներկայությունը զինվորի և սպայի կողքին, դա մի ուրիշ հասկացողություն է և դա ընկալունակ է լինում միայն զինվորի և սպայի համար, որը դառնում է այդ անձը կարծես թե անխոցելի և աննկուն է դառնում, որովհետև ինքը զգում է ներկայությունը հայ առաքելական եկեղեցու և եկեղեցու միջոցով անշուշտ աներևույթ Աստծուն, և սա ոգևորիչ է այն առումով, որ դու ինքդ զգում ես, որ ոչ միայն պարտականություն կատարեցիր, ոչ միայն գտնվեցիր այն սրբազան առաքելության մեջ, այլ նաև գտնվեցիր քո եղբոր կողքին, դա կնշանակի, որ դու բռնում ես իրա ձեռքը և ինքը իրեն շատ լավ է զգում։ Ծնունդով արցախցի 1988-ին աբեղայության վաղ շրջանից կուսակրոն քահանա ձեռնադրվելուն պես նշանակվել է ամարասի վանահայր, հետո նաև առաջնորդական փոխանորդ, իսկ վերջին տևական ծառայությունը Արցախ գալուց առաջ Հայաստանի զինված ուժերում էր։ Մեկ տարին շատ արագ անցավ, և եթե մենք սենց հաշվետու հայացքով նայենք, իրապես մենք փորձեցինք առաջի հերթին համախմբել այն բոլոր ուժերը, որը ընդունակ են իրականացնել այն գործառույթները, այն լցնել հոգևոր դաշտը այն տեսլականով, որ մեր ժողովուրդը գիտակցի, որ հոգևոր թեմ է սա, և իր գործառույթների մեջ քարոշչությունը Աստծո կենդանի խոսքը քարոզելն է, և նաև այն հոգևոր կրթական դաստիարակչական գործունեությունը, որ թեմը պետք է իրականացնի։ 80-ականների վերջին Արցախի ճանաչված սրբավայրերը կրկին վերաիմաստավորվելու կարիք ունեին, հիշում է Սրբազյանը։ Մարդիկ մոռացել էին աղոթելը, հոգևորականի աջակցությունը, ուխտավայրի կարևորությունը։ Թեև ժամանակները փոխվել են, հիմնական անելիքները գրեթե նույնն են։ Պարզապես խոչընդոտները պակասել են։ Այժմ ապագայի հույսով և հավատով եկեղեցու կողքին են մարդիկ, իշխանությունները։ Այս պահին հոգևորականի ներկայությունը զոհված ազատամարտիկի տանը կլինի, թե պետության ինչ-որ կառավարման մի շենքում կլինի, թե սովորական մի աշխատողի մոտ կլինի, բոլորն էլ սրտաբաց, գրգաբաց ընդունում են հոգևորականի ներկայությունը, և զգում են, որ շատ կարևոր է այդ հոգևոր ներաշխարը փոքրինչ ավելի փոխել, և դրանով մարդը ավելի է դառնում տոկուն, ավելի է հասկանում և գիտակցում, որ միայն ֆիզիկապես պատերազմել այն թշնամիների դեմ, որ առկա են, հնարավոր չէ, այլ նաև սա անտեսանելի թշնամու դեմ պատերազմելու կարողություն պետք է ունենա անհատը, որպես ինքը հոգևոր էյակ։ Մեկամյա պաշտոնավարումից հետո Վրդանես Սրբազյանը վստահ է. Արցախում հոգևորականները պետք է երեխաներին կրթեն քրիստոնեական առաքինություններին համապատասխան, կիրակնորյա դպրոցներ բացեն, հայորդյաց տներ, բացատրեն ինչ է եկեղեցին, որն է հոգևորականի առաքելությունը, ինչ են արել մեր նախնիները, ինչ կարևորություն ունի հոգևոր մշակութային ժառանգությունը։ Շեշտադրել է այն հանգամանքը, որ բոլորն էլ սպասումով, որ եղանակները տականալուն պես ուխտագնացություններ կկազմակերպեն Արցախ երկորյա կամ երրորյա, որպեսզի լինեմ մեզ սրբատեղիներում, և այցելելով Արցախ, որ ապրի Արցախը։ Հերմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, եկեղեցական կյանք։